B+ կայուն կանխատեսմամբ Հայաստանի վարկանիշն ըստ Fitch Ratings-ի։ Ավելի քան մեկդարյա պատմությամբ Fitch-ի հետ գործակցությունը մի քանի տարվա պատմություն ունի։ Առայժմ երկու բանկ է հրապարակային ռեյտինգավորում անցել։ Ընդհանուր առմամբ երկու բանկերն էլ ֆինանսական լավ ցուցանիշներ ունեն։ Դրանք օգտագործելով մեկ բանկն անցած տարի հաստատվեց միջազգային կապիտալի շուկայում։ Հայկական եւս մի քանի մասնավոր ընկերություններ են անցել Fitch վարկանշավորում, սակայն նախընտրում են չխոսել այդ մասին։ Ոլորտի մասնագետները փաստում են, միջազգային ռեյտինգավորումն ավելի շատ ներդրողներին է ուղված։ Fitch-ը հնարավորություն է տալիս չափելի դառնալ ֆինանսական միջազգային շուկայում։ Ներդրողները համենայն դեպս, երբ որ խոսքը գնում է միջազգային ռեյտինգային ընկերությունների մասին, վստահություն ունեն, որ տվյալ ռեյտինգը համապատասխանում է իրականությանը։ Ամբողջ ռեյտինգային գործընթացը հենց վստահության կառուցման գործընթաց է, եւ ռեյտինգ ունենալ նշանակում է ունենալ հասանելիություն առանց գրավի միջազգային շուկայի, որոնք տրիլիոններով են չափվում, տրիլիոն դոլարներով են չափվում։ Միջազգային վարկանշավորումը աուդիտ չէ, այլ ամենօրյա մոնիթորինգ։ Սա արվում է մեկ նպատակով՝ հայտնվել միջազգային ներդրումային քարտեզի վրա։ Fitch-ի ռեյտինգները բանկերին հնարավորություն են տալիս միջազգային շուկաներում արժե թղթեր թողարկել, ստանալ առևտրային վարկեր եւ ավելի էժան վարկային գծեր։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։